Երբ որ Կարմիր բանակը լքելով Հայաստանը գնաց Վրաստան, սկսվեց դաշնակների, հարուստ գործատերերի և ֆեոդալ ճորտատերերի կազմակերպած խռովությունը։ Փետրվարի 13-ին դաշնակ մաուզերիստները սկսեցին կազմակերպել զինված ելույթներ Նոր Բայազեթում և Վաղարշապատում։ Դաշնակները Զանգեզուրի մաուզերիստների օգնությամբ կարողացան փետրվարի 18-ին բռնագրավել Երևանը։ Հայաստանի աշխատավորության չնչին մասը, ենթարկվելով սուտ պրոպագանդային, միացավ ապստամբողներին, բայց աշխատավորության մեծ մասը իհարկե չէր ցանկանում մեծ գործատերերի և ֆեոդալների իշխանության վերականգնումը։ Ուստի Հայաստանի ամբողջ աշխատավորությունը սկսեց հանրահավաք կազմակերպել և պարտիզանական ջոկատներ ստեղծել։ Դաշնակները, ունենալով իմպերիալիստներից ստացած փողեր և ապստամբության շուրջ համախմբելով երկրի բոլոր մաուզերիստներին, այդ պահին ավելի լավ էին սպառազինված, քան կարմիր պարտիզանները, ովքեր օգտագործում էին ընդամենը հին որսորդական զենքեր։ Այս ազատագրական պարտիզանական մարտերում մեծ դեր են խաղացել Դիլիջանի պարտիզանների առաջնորդ ընկեր Աթարբեկյանը և Վեդի գյուղու ու Նախիջևանի պաշտպան ընկեր Շադլինսկին։ Իսկ մարտին արդեն Վրաստանից հաղթական կարմիր հայ զինվորները եկան հետ Հայաստան՝ ոսոխից ազատագրելու իրենց ժողովրդին։